1992 թվականից ՄԱԿ-ը հոկտեմբերի 1-ը հրճակել է որպես տարեցների միջազգային օր։ Այսօրվա հրամայականը մեզ ստիպում է տարեցների սոցիալական պաշտպանության բնագավառում սոցիալական պաշտպանությունից ու խնամքից անցում կատարել դեպի առողջ և ակտիվ զերացման ուղղված գործողությունների իրականացում։ Հաշվի առնելով վերնշված, ինչպես նաև տարեցների նկատմամբ վարվող քաղաքականության մեջ սկզբունքորեն նոր մոտեցումներ որդեգրելու անհրաժեշտությունը հանձնարարում եմ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարին մեկ ամսյա ժամկետում առաջինը քննարկել տարեց անձանց աշխատաշուկայում ընդգրկելու հնարավորության հարցերը, երկրորդ ուսումնասիրել միջազգային փորձը և ներկայացնել համապատասխան առաջարկություններ սոցիալական այլ ընտրանքային ծառայությունների, ինչպես օրինակ ցերեկային կենտրոններ և տնային խնամք համակարգի ներդրման ուղղությամբ։